ուզում են եկեղեցու հիմքերը ավիրել, անունը դնելով թե վեհափառի դեմ են գնում, բայց իրականում եկեղեցու դեմ են ուղղված, որովհետև եթե ուզենային անձերի փոփոխության գնային, այլ ճանապարհով կգնային, տեղի կունենար լյուստրացիա, լրտեսները կգնային բանտ, խառնակիչներն ու թալանչիները կհեռացվեին, պարկեշտները, նորմալները կգային, իսկ մենք չէինք էլ իմանա, ես եւ դուք եւ ոչ մեկը ի լուր աշխարհի։ Այդ ղժղժան տոնայնությամբ, այդ բազարային մակարդակի ոճի արտահայտություններով, բաներով ի լուր աշխարհի աչքի առաջ խայտառակ լինելու հանգամանքը ցույց է տալիս, որ սա եկեղեցու դեմ գործողություն է, ոչ թե անձերի։ Փորձում են քանդել, ըստ երևույթին, ազգային ինստիտուտը, ով գիտի։ Ինչու՞։ Որ թուլացնեն հայ ժողովրդի մենթալ իրավիճակը, կտրեն հայ ժողովրդին պատմությունից, ազգային ինստիտուտներից, զրկեն ազգային արժեքներից եւ սիմվոլներից, նենգափոխեն պատմությունը, ստանան մի ամորֆ զանգված, ստորացնեն մարդկանց այն աստիճանի, որ ձեռքներից հայրենիքը վերցնեն, ոչ մեկ ով չանի, որտեւ ստորը հայրենիք չունի։